Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հիմքերը, որ ներկայացրել է ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը, արդարադատության նախարարը համարում է հիմնավոր։ Ռուստամ Բադասյանն ասում է, կարդացել է, համոզվել, ազգային ժողովն արձանագրել է առկա խնդիրները։ Ազգային ժողովի կողմից ներկայացվել է ըստ էության ողջամիտ ենթադրություն որոշակի հիմնավորումներով, որ թույլ է տրվել էական կարգապահական խախտում։ Հանրապետական պատգամավորից ՍԴ նախագահ դարձած Հրայր Թովմասյանի լիազորությունները կասեցնելու նախագիծը հրաժարվեց մեկնաբանել բարձր դատարանի անդամ Ալվինա Գյուլումյանը, ասաց՝ իր ցանկացած հայտարարություն կարող է ընկալվել որպես նախնական կարծիք, իսկ դրա իրավունքը չունի։ Խորհրդարանում շրջանառվող փաստաթուղթը, սակայն, ի վերջո գալու է ՍԴ, վերջնական պատասխանն էլ տրվելու է հենց այդտեղ։ Ինչ սպասել, լուրերը հարցրեց Գյուլումյանից։ Հնարավոր է օբյեկտիվ կրկնում եմ, անպայման կասկած մի ունեցեք, որ սահմանադրական դատարանում լինելու է օբյեկտիվ քննություն։ Սահմանադրական դատարանը քաղաքականացված մարմին չէ, պնդեց Գյուլումյանն ու հայտարարեց, երկիրը փոքր է, թե նախկին, թե ներկա իշխանության անդամների հետ կապեր կարող են ունենալ բոլորը։ Ես ինքս եւ մյուսի եւ մեկի հետ կապեր ունեմ, ինչի մասին է խոսքը։ Մենք փոքր հանրության մեջ ենք ապրում, ասեք, ձեր ընտանիքում, ձեր բարեկամության շրջապատում չկան եւ մեկի եւ մյուսի ներկայացուցիչներ։ Պետք է կարողանա այդ ամենի պայմաններում լինել անաչար բանկա։ Բայց անաչար եք դուք, հասարակությունը չի վստահում սահմանադրական դատարանին։ Գիտեք, ես չեմ կարծում, թե այն 10 հոգին, որ եկան սահմանադրական դատարանի դիմաց կանգնեցին, դրանք հասարակություն։ Ազգային ժողովի կողմից Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու գործընթացը սկսել է սխալ է համարում մարտի 1-ին զոհի իրավահաջորդների ներկայացուցիչը։ Տիգրան Եգորյանը կարծում է, սա շեղում է մեկ անձի վրա կենտրոնանալու փոխարեն խորհրդարանը պետք է ճգնաժամը լուծելու գործընթաց սկսի։ Վարչապետի կատարած հրապարակային հայտարարությունը, որը կոնկրետ քաղաքական գնահատական է, դրա իրավական ձևակերպումն ու իրավական ընթացակարգի վերածումը այս պահին ազգային ժողովի դաշտում է, եւ ազգային ժողովը պետք է ձեռնամուխ լինի հենց այդ քաղաքական գնահատականի իրավական գործընթացի ձեռնարկմանը։ Սահմանադրական դատարանում առկա մեկ այլ հարցի Քոչարյանի գործով Վենետիկի հանձնաժողով եւ մի հետ ուղարկած փաստաթղթերի վերաբերյալ էր հետաքրքրվեցին Ալվինա Գյուլումյանից։ Ազգային ժողովը ստացել է դիմումի հայերեն տարբերակը, բայց առանց ստորագրության ու ամսաթվի։ Արդյոք սա կասկածի տեղիք չի տալիս, որ փաստաթուղթը կազմվել է ոչ դատարանում ու ոչ մասնագետների կողմից, ինչպես գրում էր Մամուլը Գյուլումյանն արձագանքում է։ Ենթադրում եմ, որ ստորագրվել է անգլերեն տարբերակը, որտեղ նամակը պետք է գնար այդ կառույցներին։ Հայերենը կարող է թարգմանվել, կծվել որպես պաշտոնական թարգմանություն։ Ես կիսում եմ այդ մտահոգությունները, պարզի ինչ գործընթաց է տեղի ունեցել սահմանադրական դատարանում, կարծում եմ իրենցից պետք է մեկնաբանություններ խնդրել, թե դիմումը ի վերջո, օրինակ, դատավորները ծանոթ են դիմումի բովանդակությանը, հարցը առաջանում։ Դատավորները նայել են։ Արդարադատության նախարարը նաև տեղեկացրեց, սահմանադրական բարեփոխումների նախագծման համար 2020 թվականի փետրվարին ձևավորվելու է մասնագիտական խումբ։ Անկախ փորձագետներն իրեն կքննարկեն ու կորոշեն, ինչ կերպ լուծել բարձրատյանու մարկա ճգնաժամը։ Արդյոք հնարավոր է սահմանադրական եւ վճռաբեկ դատարանները միավորելու եւ գերագույն ատյան ստեղծելու տարբերակը, հարցին նախարարն ասաց։ Ունենք վատ փորձ, երբ իշխանությունն է թելադրում եւ որոշում ինչ անել։ Մենք նույն ճանապարհով չենք գնալու։ Անուշ Մուրադյան, Հովհանես Քյուրքչյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։